Դուք ինչով եք փող աշխատում։ TikTok-ի էֆիրով դոշերս եմ բացում հարիֆների համար։ Այս ջահելները տենց էլ խելքի չեկան։ Ցեխաջուր գյուղում այսօր ավարտվեց ասֆալտապատումը, որը տևեց ընդամենը 50 տարի։ Մենք այստեղ ենք եղել ամենասկզբից ու հետևել կատարվող աշխատանքներին։ Վարշամ, հələ պասպորտդ ցույց տուր։ Էհ, կնիկ ջան, իմը արդեն մահվան վկայական ա։ Վայ, պապ։ Վայ, սա կոկեր սպանել, ա։ Չէ, ցավդ տանեմ, հանել եմ քաքի։ Այդ հեռախոսները մի կողմ դրեք, աղջիկ ջան, տղա ջան, կյանքն այնտեղ չի, հա։ Ապրեք, սիրով ապրեք, ոչ թե լայքով։ Սա իմ թոռնիկի նվերն ա։ Տեսեք ինչ լավն ա։ Տեսեք ինչ լավն ա։ Տատ ջան, ոնց սենց հարուստ դարձար։ Աղջիկս, սաղ օրը տղեքի հետ զասվելու տեղը գնա Կարդա ինչ եմ գրել բիոյում։ Ինչքան շատ ա բաց աղջկա մարմինը, այդքան շատ ա փողի կարիքը դեռ։ Քանի տարեկան ես, պապի։ 85։ Լուրջ, բայց ես ձեզ չէի տա։ Ես էլ չեմ կարա որ տաս։ Ժմավոն, նա ինչ լավ սարքա։ Տեխնոլոգիա, տեխնոլոգիա։ Ուժգին քամուց վնասվել է միայնակ ապրող Վերգուշ տատի տան տանիքը։ Այս պահին նա գտնվում է տանիքում։ Dame un grrr. Un qué? Ազգուշ տատիկը շուտով կնշի իր 100-ամյակը եւ այդ առիթով նա որոշել է սեփական ձեռքերով զարդարել իր տան պատշգամբը։ Մենք մաղթում ենք Ազգուշ տատիկին քաջառողջություն։ Խչոն 1, Վանուշը 2, Համոն 3, Մեխակը 4, էլ մանուն։ Էդ ովքեր են։ Կարինը այստեղ։ Ատամս ցավում ա։ Եթե դու այս վիդեոն տեսնում ես, քոնն էլ ա ցավալու։ Բայց լուծում կա։ Եթե լայք ես ու ուղարկես ուրիշին, քոնը չի ցավա։